անցյալ անգամ խոսում ենք էվոլյուցիոն ստաբի ստրատեգիաներից, ինտուիցիաներն էր, որ էվոլյուցիայի ընթացքում ինչ-որ մի գենի տեսակ պաստորեն առաջանում, որ որևէ մուտացիա չի գոյատևում դրա դեմ։ Հա, մուտացիայի առաջանում արագ վերանում է, որովհետև այդ ստրատեգիայի բանը, հարմարվածությունը շրջակա միջավայրին ինչ որ իմաստով մաքսիմալ չի, բայց շեղումները չեն կարողանում բանանեն։ Հա, լավ, եկեք այդ որ ասացի մաքսիմալ չի, մի հատ օրինակ գրենք, որ կարողա մաքսիմալ չլինի։ Հա, եթե ինչ որ պատճառով եկավ ստեղ, Այսա կգրենք, այսա կգրենք, անցյալ դասին դու չկայր։ Կայր, մենք, չէ, այն ժամանակ մենք դուզ բերեցինք, որ եթե էվոլյուցիոն ստաբիլ է, հետևում է, որ նեշա։ Հա, այդ մասը դուզ բերեցինք, ու երկրորդ մասն էլ ասացինք, որ եթե նեշա, եթե խիստ նեշա, այն առումով, որ բոլոր, որ ու էս աստղանիշ S i S minus i աստղանիշը խիստ մեծ է ու S g S minus i աստղանիշից, այսինքն ցանկացած բան որ փոխում ես, այս նշանը խիստ մեծ է, հա, նեշի մեջ մենք մեծ հավասար ենք գրել, եթե խիստ մեծ է, սրան խիստ նեշ են ասում, եթե խիստ նեշ է, դա էլ հասկացանք, որ էվոլյուցիոն ստաբիլ է, ինչի որովհետև բոլոր ցանկացած փոփոխություն փաստորեն հիմնականում էս նույն էս S-ի դեմ, էս մինուսի դեմ է խաղում եւ իր բանը ավելի փոքր կլինի։ Հա, ի՞նչ, եթե էս երկրորդը փոքր է, բայց ավելի մեծ է ստաբիլ չի առաջինը, չէ՞։ Լավ, ժողովուրդ, էպսիլոնը մենք քանի որ բան ենք գրում ենք, որ էպսիլոն հասկանում ենք փոքր բան։ Հա, մուտացիան լինում է փոքր բանի մեջ, բնական ընտրության մեջ, բանի էվոլյուցիայի ընթացքում լինում են դեպքեր, օրինակ, չգիտեմ, կարող է ինչ-որ կատաստրոֆա լինի, ասենք աստերոիդ ընկնի ու ինչ որ մի կենթանի, որ մի սահմանափակ տարածքում է բանանում, համարյա լրի վերանա, շատ փոքր քանակ մնա։ Այդ դեպքում այդ մուտացիան, այդ էպսիլոնը ասում ենք, որ փոքր մասն է շատ կազմում, այդ պայմանը կարող է խախտվի։ Հա, այսինքն եթե մնաց 100 հատ այդ կենթանից, այդ ժամանակ հասկանալի չի ինչ կլինի, կարող է այդ ժամանակ ստեղից անցնի ստեղ, օրինակ, կամ ստեղից ստեղ անցնի։ Հա, հարց կարող է կապվում սրա հետ, դե ինչ որ ազդեցության այդ կենթանը մտած է ընթանում, ինչով, ինչ որ կենթանի բանի ազդեցության մտածել եմ, հա, այդ դիվի այդ նույն կենթանի տեսակը, որ այդ նույն ազդեցությունը, դա ուրիշ մտածել, չէ՞, դե այդ մուտացիան, այդ դրա ես կենսաբանությունը չգիտեմ, մաթեմատիկան ենթադրում ես, որ ինչ որ պատահական մեծություն է, շատ փոքր հավանականությամբ մուտացիա տեղի ունենում, ինչ որ բաներից կախված, ասենք եթե ռադիացիան շատանում է, մուտացիայի հավանականությունը շատանում է, այս տարբեր մուտացիա, թե ինչ մուտացիա է լինում որ դեպքում, ես դա լավ չգիտեմ, էլի, հա, ենթադրում եմ, որ ինչ որ դեպքերում, ինչ որ պայմաններում որոշակի մուտացիաների հավանականությունը ավելի շատ կլինի, քան թե մյուսներին, էլի, հա, լավ, այս օրինակի վրա հասկացանք, հա, ժողովուրդ, որ կարող է, եթե բոլորը սա խաղան, մի փոքր մասը որ փոխում է այի, այդ դեպքում ինքը վերանում է, որովհետև մեծ մասամբ հանդիպում է բերի հետ ու զրոյ է ստանում։ Հա, լավ, մի հատ բանի սահմանումը թելադրեք գրեմ, էվոլյուցիոն ստաբիլության այս կողմը, ինչ որ ստրատեգիկ բան ստաբիլ է, եթե մեծ կամ հավասար, մեծ, ուրեմն S-ը,
Այս աստղանիշը ասում ենք էվոլյուցիոն ստաբիլ է, եթե ցանկացած էս մինուս ի չէ, չէ, այն մյուսը ասեք, որտեվ այն մյուսը ավելի հեշտ էր։ Մենք դուրս բերեցինք, որ համարժեք բան կա, չէ, պայման կա։ Ով ունի գրած։ Չէ, չէ, երկու կետանոց մի հատ պայման գրեցինք, է։ Այդ բան էր, այդ յուրը բան է, յուրը իրենք։ Ես այս աշխարհիշ, որ ցանկացած էպսիլոն որ փոքրայտ էպսիլոն չէ։ Լավ, յորդ, մենք ասացինք, որ ուրեմն գոյություն ունի էպսիլոն գծիկ, որ ցանկացած էպսիլոնը փոքր է էպսիլոն գծիկի համար, ուրեմն ցանկացած էշտրիխի համար ոնց է ու S-ը մեծա չէ, բայց էպսիլոնները պետք է ասեք։ Ինչ պետք է լինի, մի փոքր մասը էպսիլոնն է խաղում։ Էպսիլոն էշտրիխ։ Չէ։ Էպսիլոն էշտրիխը ուրիշ բան է։ Լավ, հա, բայց ուզում ենք ո՞նց ենք ասում, էլի որ էպսիլոն անգամ OS-ը մեծա, էպսիլոն անգամ OS-ը։ Ուրեմն S S-ն է, S էշտրիխն է, հա։ Խաղը սիմետրիկ է։ Ուրեմն S-երը հանդիպում են 1 մինուս էպսիլոն անգամ S-ի, չէ՞, գումարած էպսիլոն անգամ էշտրիխի, ճիշտ է թե չէ։ Հա, սա պետք է խիստ մեծ լինի, ինչից։ Չէ, ու էշտրիխը ուրիշ բան է, ու էշտրիխի մեջ այդ մի այդ գաղափարը չկա, որ ինքը քիչ է։ Էպսիլոն անգամ ու էշտրիխ, էպսիլոն անգամ ու էշտրիխ էս, չէ, գումար է։ Նույն բանն է, որտեվ սիմետրիկ է խաղը։ Հա, նույն բանն է։ Գումարած 1 մինուս էպսիլոն անգամ ու եկեք սենց անեմ, գումարած 1 մինուս էպսիլոն անգամ ու էշտրիխ էշտրիխ։ Հա, չէ, ահա, էսենց, էսենց, ճիշտ է թե չէ։ Հա, մեծ մասը էսն էր, մեծամասնությունը էս էր խաղում։ Լավ, ժողովուրդ, հիմա եկեք մի հատ, սա փաստորեն մենք ինչ ենք անում, մենք միայն նայում ենք սիմետրիկ բաները, սիմետրիկ խաղերը, այսպես ասած, այսինքն այս մեր մատրիցը սիմետրիկ էր, ու ինչ որ բաներ անելուց օգտագործեցինք դա, տեղերով պտտեցինք, բան արեցինք, հա։ Լավ, հիմա եկեք մի հատ ուրիշ բան, ուրիշ խաղ նայենք։ Սրան ասում են բազե աղավնի, հոգ դավ, հա, ուրեմն երկու, ոնց որ մտածենք, սենց երկու տեսակ կա, մեկը ագրեսիվ, մյուսը պասիվ, հա, ուրեմն կա ինչ-որ ռեսուրս, ուտելիք, ենթադրենք, հա, և կա բան, ինչ-որ կոնֆլիկտի պատճառած վնաս, կռվելու վնաս, հա, լավ, իդեան ինչումն է, այս մատրիցը, մատրիցը շատ փոքր նկարեցի։ Իդեան ինչումն է, որ այս ագրեսիվ թռչումները բանի համար պատրաստ են այս ուտելիքի համար կռվել, հա, այսինքն երբ որ ագրեսիվը պասիվի հետ է հանդիպում, այս ամբողջ ուտելիքը վերցնում է, այս պասիվը չի կռվում, փախնում է միանգամից։ Երբ որ երկու պասիվ են իրար հետ հանդիպում, կիսվում են, հա, երբ որ չէ, այս սիմետրիկ չէ, նա ինչ որ
Երբ որ երկու ագրեսիվ են հանդիպում իրար հետ, այդ դեպքում ուտելիքը կիսվում է, բայց կրվում են իրար հետ դրա համար։ Հա? Կենթանիների աշխարհում տեսել եք, չես ես բաներ, որ երկու հատ նույն տեսակի կենթանի գնում են, ինչ որ ուտելիքի վրա, ինչ որ բաննան, մեկ փախտում գնում է, այն մյուս ուտելիքը վերցնում է։ Հա? Լավ։ Լավ, ժողովուրդ, հիմա եկեք տեսնենք, այս խաղը բան ունի, նեշի հավասարակշռություն ունի, թե չէ։ Հա՞։ Լավ, որպեսի սա լինի նեշ, ի՞նչ է պետք։ Չէ, գնել եք, դա նեշ չի։ Սա նեշ չի կարա լինի։ Հա՞։ Ուրեմն ու հաշ դեն միշտ խիստ մեծա ու դեդեից, չէ՞։ Սա վեյա, սա վեկեսա։ Միշտ խիստ մեծա։ Հա՞։ Լավ, որպեսի փաստորեն պետքա նայենք տեսնենք այս տողի վրա։ Սիմետրիկ նեշ ենք, հա՞, մանգալի, հասկանալի։ Հաշը որպեսի նեշ լինի, ի՞նչ է պետք։ Միշտ պետքա մեկը թողի գնա։ Չէ, պետք է v-c-ը 0-ից։ Հա՞։ v-c-ը մեծ լինի 0-ից։ Եթե v-c-ը 0-ից։ Դա բայց մյուսի համար էլ չի լինի։ Մյուսի համար արդեն v-ից փոքր կլինի, չէ՞։ S կլինի 0-ից մեծ, S կլինի v-c-ից մեծ։ Հա, կլինի դոմինանտ ստրատեգիա։ Ճիշտ է, չգիտենք, չենք ասել, ընդամենը գրել ենք երկու, մի հատ v ենք գրել, մի հատ c ենք գրել։ Այսինքն հասկացանք, որ եթե v-c-ը մեծ է 0-ից, v-ն մեծ է c-ից, այդ դեպքում ագրեսիվ լինելը բանա, դոմինանտ ստրատեգիա է, հա։ Իսկ եթե v-c-ը կեսը փոքր է 0-ից, հա, այդ դեպքում ի՞նչ կլինի, ժողովուրդ։ Փոքր, ո՞նց կարա փոքր լինի։ Կր այդ ուտելիքը մի փոքր ուտելիք է, հա, իսկ կրվելու ընթացքում իրանք կարող է վիրավորվեն ինձ, որ հետո հա, հասկանալի է, հա, ժողովուրդ։ Բացի դրանից կարող է գիշատի չգա բռնի, կարող է դրանից հետո էլ չկարողանա ուտելիք հայթայթի եւ այլն։ Հա, այսինքն խելքին մոտա, որ այս կրվելու գինը ավելի մեծ պետքա լինի, քան թե այս բանը։ Հա։ Լավ։ Լավ, այդ դեպքում ի՞նչ կլինի։ Այն բանը 0-ն դրանք կլինեն։ Չէ, նես չեն լինի։ Լավ, այդ դեպքում հասկանալի է, սիմետրիկ նես չկա։ Ճիշտ է թե չէ։ Հա՞։ Չէ, այս դեպքն ենք նայում։ Այն մնացած դեպքերը մոռացանք։ Սիմետրիկ նես չկա այս դեպքում, որովհետև եթե դի փոքր է 0, best response-ը հաշի դաֆ, այլ այդ ի՞նչ է։ Հա։ Այո, այսինքն հաշի դեմ լավա լինել, բա։ Միշտ բան աղավնի։ Հաշի դեմ լինել աղավնի, աղավնուտել դեմ լինել բան, բազը։ Հա։ Հիմա ի՞նչ է ստացվում իրական բանի մեջ, ի՞նչ է լինում։ Ինչ որ խառը մի հատ համադրություն է լինում։ Մի մասը լինում են ագրեսիվ, մյուս մասը լինում են պասիվ, մի մասը լինում են բազը, մյուս մասը լինում են աղավնի։ Ժողովուրդ, այս կենթաների տեսակի մասին չի խոսքը, սա նույն տեսակի մեջի երկու տարբեր ստրատեգիայի մասին, հա, խոսքը։ Հա։ Հիմա մենք ուզում ենք այս նույն բանը, այն ինչ որ ասացինք սիմետրիկների համար, այս ուզում ենք ասենք բանի համար։ Այն խաղերի համար, որոնք սիմետրիկներ չունեն։ Հա։ Ժողովուրդ, հասկանալի է, այս խաղը նեշ չունի, մենք գիտենք, բայց որ խառը ստրատեգիաներով նեշ ունի։ Հա։ Խառը ստրատեգիաներով նեշ ունի։ Հիմա ուզում ենք այդ խառը ստրատեգիաներով բանը տանենք այն կողմ։ Տանենք էվոլյուցիա։ Հա։ Լավ։ Լավ, ժողովուրդ, սրա սահմանումը փաստորեն այն AB-ով sense չգրեցինք, եկեք միանգամից բանը գրենք։ Հա։ Ասում ենք, որ P գծիկը, սա արդեն բանա, խառը ստրատեգիաներով է։ Հա։ Սա էվոլյուցիոն ստաբիլ է, եթե A նախ պետքա նեշ լինի, հա, B
կամայական պեշտրիխի համար, որ ու պեշտրիխ պեգծիկը հավասար է ու պեգծիկ պեգլխարկ, հա, ստերս պիտի հետևի, որ ու պեգլխարկը մեծա ու է, ու պեշտրիխից, հա, հիշում եք ժողովրդսա ոնց դուրս բերեցինք, ասացինք, որ որպիսի սասրանից մեծ լինի, երկու բան կա, հիմնական, քանի որ այս էպսիլոնը փոքր է, առաջինը ստեղ ենք նայում, չէ, այս էպսիլոնը շատ փոքր է, այսինքն էպսիլոնը փոքրացնելու հաշվին միշտ կարող ենք ընդցանել, որ եթե այս ուսս-ը ու էշտրիխեսից մեծ եղավ, այդ դեպքում անկախ են մնացածից, ուրեմն սա դառնում է էվոլյուցիոն ստաբիլ, հա, հակառակ դեպքում ասացինք, եթե սրանք հավասար են, ուրեմն արդեն պետք է այս փոքրերին նայենք, այսել էս երկրորդ պայմանն էր, էլի, հա, այս նույն բանը ինչ որ անցյալ անգամ էսերով էին կարել, հիմա պերով արեցինք, խառը ստրատեգիաներով, լավ, հիմա եկեք սրա բանը հաշվենք, ժողովուրդ, խառը ստրատեգիաներով նեշը հաշվենք, ով էր կարում հաշվեր, հա, մենց որտեղը ջնջենք, այս մասը, հա, տեղ կանես ստեղ, այդ ուզում ես պեկյումի գրի, որ սաղ չխա, թե չեք խառնի, լավը, հա, հա, չէ, ուզում եմ ասեմ, պեր ընդեղ օգտագործեցինք, բայց ոչ ինչ, չէ, նարեք, վարդք ես ասա, քո ճամփով ա գնում, եթե պե համանականության պարը կարող, պե կդի չլինի, դա պե բանի է, հա, հա, բայց գործ չունեք, էլի, գործ չունեք, որտև խառնում եք, հետո խառնելու եք իրար, ինչ, ինքը դու պետք է իրան սյունի հետ խաղացնես, դե սյունը կյու հավանականությամբ խաղում էլի, ոչ թե պե, դու իրա հաշը խաղացնում ես սյունի հետ կյու հավանականությամբ, այդ հաշի հետ, հաշ սյունի հետ կյու հավանականությամբ, դե սյունի հետ մեկ մինուս կյու, կարող է, չէ, վերջում թվերը, որ նույնա ստացվելու, հասկանալի է, քան որ սա էլ ի վերջո սիմետրիկ, բայց քան որ նենց էինք հաշվում ու ոչ սիմետրիկի համար, ու նաև անցյալում սխալվել եք նաև այս ձևով, էլի, կոնկրետ դու չէ, եկեք ճիշտ գրենք, Քյույով գնա էլի, համիս բասում, հա։
Վե ոնց ուզում ես արա, դուք էլ ստուգ եք ժողովուրդ։ Ո պատասխանը միջև չասես չեն իմանա։ Չէ։ Էս է։ Չէ, ամենավերջում սխալ բանա էս։ Տեղերը ուղակի սխալ 6-րդ։ Ահա։ Հա։ Լավ, ժորդ, հասկանալիա, քանի որ սիմետրի կա, պեն նույնն է, հա։ Հասկանալիա, եթե սիմետրիկ չներ պեյով գրենք, սխալ կստանայինք պատասխանը։ Հիշում եք, են դարպասապահի ու 11 մետրանոց խփողի պատմություններ։ Այն կողմից եկանք սխալ։ Լավ, ժողովուրդ, փաստորեն 6-րդ հավանականությամբ հաշա լինում, ուրեմն 1-6-ը հավանականությամբ դեալում։ Լավ, հիմա իրանց եկեք բաները հաշվենք։ Ուն հաշվենք։ Հավասարակշռության վիճակում։ Հա։ Տեղադրենք հա։ Հա, ուն ո՞նց կարանք հեշտ հաշվենք։ Դա յուրի դերը կարաս տեղադրենք։ Չէ։ Չէ, բայց մոտ ես։ Այս տես, ուն որպիսի հաշվես, պետքա դու վերևը գրել ես, չէ՞, ու հաշը ու ու դեն։ Հիմա դու պետք է դնես ու հաշ քյուն տեղադրեցիր, դրանից հետո պետք է ամեն մի ու հաշը պետք է բազմապատկես պեյով, պեյով, չէ՞, այն մյուսն է բազմապատկես 1- պեյով։ Իսկ հեշտ ձև կա։ Հələ մի հատ ու հաշը հաշվի։ Զմես ներքևը ջինջի, հա։ Սկուեք նարիկ ձեռագին ինչքան ավելի կոկիկա կանդե իմը։ Բացողի համար չէ։ Հա, առա ու հաշը հաշվի։ Սենց որ այնից չի Այ այդ ինչ եղավ։ Մի քիչ պիտի բաց, մի քիչ բան տեսքի բեր, էլի։ Նաև վեն ես տեսնում եմ, որ ընդհանուր ադուս գալիս։ Հա, 6-րդը դուս է գալիս, չէ՞, տես տակ ինչ ա մնում։ Իհարկե ոչ, հա։ Ես ծիլեն արա 6-5-5-5։ Այո, ճիշտ է։ Ճիշտ է։ Ես կյանքում չէի կարանա։ Մի անգամից։ Հələ վեկեսը դուրս հանի, էլի։
չէ։ Հա։ Հա։ Էսը եկեք պարզացնենք։ 1-ից հանած 6-րդ։ Հա։ Լավ, լավ, ժողովուրդ, հիմա կարակ ասեք, ինչի սրանք հավանականություններով էլ պետք չի բազմը պատկել։ Չէ, մի կոմի վրա է բազմը պատկած։ Հիմա մենք ինչ պետք է հաշվենք։ Մենք պետք է հաշվենք p անգամ u h գումարած 1 - p անգամ u d-ն։ Չէ՞։ Ինչի կարող ենք էլես չանենք։ Իրար հավասար են։ Այս երկուսը իրար հավասար են, ընդհանուրը դուս գալի 1-ա ստացվում, հա։ Այդ որ գրել ենք, որ հավասար են, այդ պայմանն է։ Այս 1-ինը որ հաշվենք, բավական է։ Լավ, փաստորեն էս է մեր ուն, հա։ Շնորհակալություն։ Լավ։ Բայց բանը չենք բազմապատկել։ Ինչով չենք բազմապատկել։ Դե մենք ու հաշի հաշվեցինք, դա դիտել։ Ու հաշի մեջ արդեն էս q-երը կան։ Հա, բայց դա Հա, հիմա որ ուն հաշվենք, էս է վարդկես։ Էս պետք է հաշվենք։ Ճիշտ ես ասում, այս սրանով չենք բազմը պատկել, բայց քանի որ է ու հաշն ու դեն նույնն են, կարանք չանենք։ Բայց միշտ տենց չի լինելու, այն որ։ Հա, հա։ Եթե նեշա տենց ա լինել։ Հա, ուն հաշվելը հեշտ է, ուն հաշվելը հեշտ է, երբ որ հավասարացնում ես, ա ու ձախ խփելը պետքա նույն բանը տար։ Քես նույն գոլ խփելու բանը տար։ Հա, այդ դեպքում մենակ աճը որ հաշվեր, գիտես որ արդեն ձախը նույնն է, ու քո ընդհանուր գոլ խփելու համար պետք չէր հաշվեր աճ անգամ աճ խփելու հավանականությամբ ձախ անգամ ձախ խփելու հավանականություն ու բանաներ։ Բավական էր հաշվեիր։ Լավ, հասկացանք ես։ Ժողովուրդ, եկեք հիմա մի հատ հետարքիր բան նկատենք։ Կռիվները ինչքան է լինում։ Երբ են կռվում էս բաները։ Երբ որ երկու հատ հաշ են իրար հետ հանդիպում։ Հա? Դրա հավանականությունը ինչքան է։ 6-ը։ Ինչ։ 2 հաշ։ 2 հատ հաշ։ 6-ը անգամ 6-ը։ Չէ, հաշ հաշ։ Q անգամ Q ճիշտ է թե չէ։ Հա։ Նույնն է, ինչ որ, հա։ Չէ, ես ասի չխառնենք այն հաշվելուց հետո հասկացանք, որ նույնն է։ Բայց հաշվելու պրոցեդուրայի ժամանակ բան չանենք, հա։ Q անգամ P, լավ, սա սկրենք։ 6-ը քառակուսի։ Հա։ Լավ։ Լավ, այդ դեպքում որ C-ն մեծած, V-ն ֆիքսած ենք, բայց C-ն մեծացնում ենք, ի՞նչ է լինում։ Հա։ Ցեն մեծացնում ենք։ Դե բարձր է, վնասները շատ է կրվելուց, մենք չենք կրվում։ Հա։ Լավ, իսկ եթե կրվելու վնասները շատ է, այդ դեպքում իրանց օգուտը ի՞նչ է լինում։ Եթե ցեն շատացնում ենք։ Չեն։ Օդուկ օգուտը կչանում, հա։ Հա, բայց տեսեք հլի ի՞նչ եք հաշվել։ Մի հատ ուրիշ աշկով նայեք սրան։ Սա հասկանալի էր։ Ցեն բարձացրեցինք, կռի բանելու հավանականություն ընկավ, հասկանալի էր ինչի, հա։ Հիմա որստեղ ցեն մեծացնեք, էս ինչ կլինի այսքանը։ Սա կփոքրանա, սա ինչ կլինի։ Սա կմեծանա, հա։ Ինչի՞ սենց եղավ։ Ինչ։ Այդ հաշերը դերից վեր ենք տանել, չենք ավել։ Լավ ասում։ Մի նորից վեն նույնն ենք թողել։ Չէ, դերից։ Չէ, որ աղովնի են։ Այդ հասակի մեջ եթե դու բաներ ագրեսիվ վեր։ Ահա։ Դու կարող ես բանը պասիվներից վեր տանել։ Եթե չեն փոքր մեծացնում ես, ինքդ դու արդեն դառնում ես ստիպված պասիվ վեր, սկսում ես առաջ պասիվ լինել, ու այդ վերը չես վերցնում։ Նա վերոպտ էր ստանում, չէ՞, դա ագրեսիվ պասիվ հետ էր։ Հա, բայց դու մի քիչ ուրիշ կողմից եկար։
վախենան շատ ագրեսիվ լինեն, որ վնասել է։ Հավասարակշռության մեջ ի՞նչ է տեղի ունենում։ Երբ որ ցեն մեծանում է, այս պեն կամ քյուն ի՞նչն էր, դա հաշի հավանականությունն էր։ Հա։ Սա փոքրանում է։ Իսկ կռիվների քանակը, այնտեղ որտեղ իրանք իրականում մինուս էին գնում, դա քառակուսային արագությամբ հանգնում։ Հա։ Այդ դրա հաշվին, որ կռիվների քանակը քառակուսային արագությամբ պակասում է, դրա հաշվին իրանք օգուտը հավասարակշռության բանի մեջ մեծանում է։ Ստացվում է, որ աղավնի էվոլյուցիոն ստաբիլ է։ Չէ։ Ո՞նց։ Ստացվում է մասը ագրեսիվ։ Չէ, քանի որ ցեն երբեք անվերջի չի ձգտում։ Օրինակ էլի։ Հա։ Լավ։ Լավ, էսենս ժողովուրդ։ Ուրեմն երբ որ sense բաները փորձում են հասկանան, օրինակի համար ուզում են հասկանան այս 6/3-ը ինչ է, ասենք sense ինչ որ մի հատ մոդել ունեն, հիմա ուզում են հասկանան այս մոդելը խելքին մոտ է թե չէ, հա, ուղակի չափել էս վերն ու ցերը պրակտիկորեն հնարավոր չի, այսինքն հասկանալ թե որովհետև էս վեն ինչ է, էս վեն ուտելիք է, այսպես ասած ֆիթնես է, իսկ էս ցեն այդ ֆիթնեսին տված վնասն է, որը միջին կռիվը իրան այդքան վնաս է տալի։ Դրանք բերել նույն համակարգի կենթանու տեսան, այսինքն հաշվել թե կենթը, դժվար է դա, էլի։ Հա, բայց էսա կարելի հաշվել։ Հերադիտակը վերցնում են, գնում են միտեղ բան են անում, պոպոզում են դաշտում։ Հա, ու նայում են քանի հատ զույգ հանդիպեց ու նայում են էս քանի հատ կռիվ եղավ։ Սա շատ հեշտ է հաշվել, էլի։ Հա, այսինքն վեն ու ցեն չես կարող հաշվես, բայց 6/3-ը կարում ես հաշվես։ Հասկանալի է, ժողովուրդ։ Այս ձևի բաներում եկ ուղիղ էքսպերիմենտ դնելը շատ դժվար է լինում։ Հա, սենս պետք է անեք, այսինքն պետք է մտածեք, թե այ ինչը կա, որը չափելի է, որը կախված է այս պարամետրերից։